Ինչ տրամաբանության մեջ պիտի կազմակերպի իր ծախսերը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարողանա իր տունը նորմալ ջեռուցել։ Որպեսզի պատկերացնեք, սիրելի ընկերներ, 2024 թվականի տվյալներով պարենային նվազագույն զամբյուղը կազմում է 41,000 դրամ։ Եվ արձանագրվել է, որ ամենաքիչ աշխատավարձը 75,000 դրամն է։ Ինչ ռազմավարությամբ պիտի կազմակերպի այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր ծախսերը, որպեսզի 34,000 դրամի մեջ կարողանա տեղավորվել իր չնախատեսված ծախսերը, ջեռուցման ծախսերը եւ այլ բոլոր մնացած այլ խնդիրները։ Ամբողջ խնդիրը հետեւյալն է, որ այս ամենին զուգահեռաբար Հայաստանի Հանրապետության падգամավորները ստանում են 3 միլիոն դրամ պարգևավճար։ Նախարարները 6-ից 7 միլիոն։ Վարչապետը մոտ 12 միլիոն դրամ պարգևավճար է ստանում։ Ինչ է երևում։ 2 Հայաստան, գոյատևման Հայաստան եւ արտոնությունների Հայաստան։ Արտոնությունների Հայաստանից միայն շահում է իշխանական վերնախավը։ Այդ պարգևավճարների մեջ լող տալով կարելի է այդպես արձանագրել։ Իսկ գոյատևման Հայաստանի մեջ տեսնում ենք միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որտեղ չի երևում թե ինչ ռազմավարությամբ կազմակերպի Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր ծախսերը, որպեսզի կարողանա այս ծանր ամիսներին գոնե հոգալ իր տանջերոսման խնդիրը։